Իմ հարցն ու բնակավարից է եւ պարոն Աբրանյանը կարող է 5 րոպե պատասխանել այդ հարցին։ Եվ իսկապես նախապես էլ ես հենց այդ հարցն եմ կոռուպցիային վերաբերում։ Կոռուպցիայի միջազգային զեկույցները մի մասը հենց ձեր քիսե ամենաթարմ զեկույցները նշում են, որ կոռուպցիան Հայաստանում էնդեմիկ եւ համատարած բնույթ է կրում եւ ներթափանցել է հասարակության բոլոր մակարդակները։ Կոռուպցիայի առումով առավել խոցել է պետական կառավարման համակարգը, դատական իշխանությունը, ոստիկանությունը, այստեղ իմ ձեռքին է գնումների համակարգի գնահատականների կրթության համակարգում կոռուպցիայի աստիճանը, բոլոր բնագավառների։ Եվ մեր մոտ տարիներ շարունակ կոռուպցիայի համաթիվը մնում է շատ բարձր, մոտավորապես 100-երորդ տեղում ենք մենք 172 երկրների մեջ, եւ ոչ մի առաջընթաց, ոչ մի առաջընթաց, ընդ որում շատ տեղերում ենք համարում ենք բարձր ռիսկային կորումպացված երկիր։ Եվ այնտեղ շատ հաճախ շատ կոնկրետ առաջարկներ կան, ոչ թե ընդհանական պայքարել կոռուպցիայի եւ այլն եւ այլն։ Օրինակ, մի ինձ հետաքրքրող բնագավառ անընդհատ մասին ասել է, իշխանություններին խորհուրդ է տրվում հրատապ կարգով նախաձեռնել ապաքաղաքականացման գործընթաց հանրային համակարգում, հանրային համակարգը անարկի ազդեցությունից ձերբազատելու, ազատելու համար։ Հարցս հետևյալն է. ի՞նչն է պակասում կառավարությանը ռեալ, կոնկրետ գործողություններ կատարի կոռուպցիայի դեմ պայքարի։ Կոռուպցիայի դեմ պայքարի համար ես պատկերացնում եմ, պետք է ցանկություն, իշխանական լծակ, որ դու ուզածդ կարողանաս անես, լավ օրենք եւ ինֆորմացիա, թե ինչ է կատարում քո երկրում, որտեղ է կոռումպացված վիճակ։ Իմ հաշվարկով, եթե կան ուրիշ գործոններ, ասեք, այս բոլորն էլ դուք ունեք։ Լրացուցիչ, ինչ է ձեզ պետք, որ դուք ուզում եք իմանալ կամ ուզում եք ստանալ, որ կոռումպացված մարդկանցից կոռուպցիայի դեմ պայքարում հաջողություններն ունի։ Առնվազն չասեմ, հա, մի քիչ ժողովրդականով, եթե Հայաստան 10-100 մարդ կա, որը հարստացել է իշխանության ժամանակ պաշտոն վայելու ժամանակ, առնվազն 5 էստեղ նստած է։ Այս դահլիճում է, կամ ձեր շենքում է, կամ այս շենքում է Հայաստանի ամենակոռումպացված, իշխանության ժամանակ ամենասեփականություն ձեռք բերած, եկամուտներ ունեցած, ձեռք բերած մարդիկ։ Եվ այդ բոլորիս համար տրիվիալ է, որ կոռուպցիան հովանավորչությունը ներքևից չի սկսվում, վերևից է սկսվում, եւ այդ դեպքում է հարցը առաջանում։ Եթե վերևից սկսվող հովանավորչության, վերևից կազմակերպված եւ համատարած կոռուպցիայի դեպքում, այդ դեպքում մեզնից ի՞նչ եք ուզում, պարոն Աբրեման։ Մենք դեռ մար չենք եկել այդ խորհրդակցության, որովհետեւ նշածս բոլոր 4 գործունեները ձեր ձեռքին են։ Ի՞նչն է ձեզ խանգարում։ Հարցինք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը, համեցեք պարոն վարչապետ։ Պարոն Մանուկյան, գիտեք ինչն է վատ, որ դուք ուզում եք անպայման խոսափողների եւ տեսախցիկների առջեւ խոսել։ Դուք պատրաստ եք քննարկման առանց խոսափողների, առանց տեսախցիկների, դա է վատը։ Որ ես հայտարարել եմ, որ ինձ մոտ հանդիպում են լինելու առանց տեսախցիկների, դրա համար դուք երևի բացակայեցիք, դեզ համար պետք է նաեւ որ գնում եք ընտրությունների, նաեւ խոսել հաճելի մտքեր արտահայտել բարերը նախադասության հանրության համար։ Ես կոնկրետ ձեզ առաջարկում եմ, եկեք միասին գործ անենք։ Կոռուպցիաները բոլոր ժամանակներում եղել են, բոլոր երկրներում էլ կան, ուղղակի տարբեր աշխարհներ են, համաձայն եք իմ կարծիքով։ Հիմա մենք ասում ենք, եկեք միասին նստենք, որոշումներ կազմենք, եթե որտեղ օրենքի պահանջ կա, անհրաժեշտություն կա, օրենք ընդունենք, ավելի խստացնենք։ Ես բաց ասում եմ ձեզ բոլորին, հիմա դուք բոլոր պատճառներ եք փորձում փնտրել եւ այլ եւ այլ, ինչու՞ չեք անում։ Դու բոլորդ գիտեք, չէ՞, դա որ տենց չէր, կախարդական փայտիկով չի, որ խփենք ու անենք։ Դա պետք է պարոն Զուրաբյանը ժամանակի կարող էր անել, չէ՞, որ հիմա տեղից խոսում է, թող անեն, ինչու՞ չի արել։ Հիմա խնդիրները ինչու՞ն են։ Առաջարկը սա է մեր, գործնական հավաքվենք, ժողովրդը պատգամավորներին տրել է, ազգային ժողովը ձևավորել է կառավարություն եւ այլ եւ այլ։ Այս գործընթացի մասին չխոսենք։ Հիմա մենք այսօր կանգնած ենք մի լուրջ խնդրի առջև, բոլորս ասում ենք, որ կա բաց թողումներ, կա կոռուպցիա, կա մենաշնոր եւ այլն եւ այլն, խոսում ենք, բոլորս միանանք այդ գործընթացին տանք լուծում, բոլորս պետք է հասկանանք մի կարևոր հանգամանք, որ դա մեկ օրում, մեկ ամսում, մեկ տարում չենք լուծելու։ Այո, քայլեր նախաձեռնենք, այդ քայլերով գնանք առաջ։ Հիմա առանց մեր ժողովրդի, հասարակական կազմակերպությունների, քաղաքացական հասարակության նկատմամբ չեն կարող տալ լուծում։
Կա որևէ դեմ, որևէ մի քաղաքացի դիմել ասել է ինձանից փողը մուզել, իշխանությունները չեն գնացել ինչի վեր եւ չեն ուրեմն իրապամարվել կողմից չի եղել համապատասխան համարժեք մտեցում։ Ես որևէ դեպք չեմ հիշում։ Նույնիսկ մենք այն մամուլով, էլեկտրոնային մամուլով Ռուստանում են նաև տեղեկատվություն անանուն լինի, փորձում ենք հետամուտ դինել, հասկանալ ճշտել գնալ առաջ։ Հիմա մեկ քայլեր եմ ես հնչեցրել, որ այդ քայլերը ես իրականացնել եմ, ես պատասխանատու եմ, եւս մեկ անգամ այս բարձր ամբիոնից հնչեցնում եմ։ Հիմա մենք կրճատումներից սկսած, ներկայացական ծախսերից սկսած, տտեսումներից բոլոր քայլերով, պարոն Մամուկյան, ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ գնալու ենք կամաց-կամաց առաջ։ Դանդաղ շտապում ենք, բայց հիմնավոր, առանց մարդկանց նեղացնելու, առանց ոչ ճիշտ որոշումներ կայացնելու։ Արամ Մանուկյան, երրորդ խոսափող։ Պարոն Աբրահամյան, վստահ եք, չէ՞, որ ես գիտեի, որ ես պատասխանն հնչելու, ես էլ ունեմ իմ ասելիքը։ Հիմա ասում եմ երկրորդ մասը։ Ես էլ ունեմ, բայց երկրորդ մասը։ Բնական է, բնական է։ Չմոռանաք, երկուսս էլ փորձված ենք այդ առումով բան չի։ Հիմա կոնկրետության մասն եմ ասում։ Ինչի՞։ 4 հատ կոնկրետության։ Դուք ասում եք, մենք ձեզ կոնկրետ օգնենք։ Ես ձեզ ասում եմ 4 հատ ընդհանրապես դեպք, երբ որ ես եւ իմ բոլոր գործընկերները կոնգրեսից գրավոր հայտարարություն եք տվել դատախազություն հանցագործության մասին։ Կոնկրետ դեպքերը գազի հանձնաժողով ամբողջ խմբակցությամբ որպես քրեական գործի հետապնդման հայտարարություն գործերը ուղարկել ենք դատախազություն։ Զրո պատասխան։ Հոսանքի հետ կապված, ընդամենը ու եկ քանի ամիս առաջ, ես իմ ստորագրությամբ, իմ գործընկերների ստորագրությամբ ուղարկել եմ դատախազություն ամբողջ այն գործը, որը երկար տարիներ ուսումնասիրել են, գիտեք, հետևողական եմ, շատ հետևողական եմ եղել։ Արձագանք չկա եւ չի լինելու։ Սա է կոռուպցիան։ Հաջորդը, մենք մի քանի տարի առաջ ցուցակով, անուններով, կոնկրետ գրեցինք պաշտոնյաների անուններ, որոնց եկամուտները, որոնց անհամապատասխանությունը իրենց եկամուտներին ըստ պաշտոնի եւ հայտարարված գումարներ չէր համապատասխանում իրա։ Այդ գործը ձեր մոտ է։ Դրա հետ կապված որևէ դեպք, որևէ պատասխան եղել է, չէ՞, չի եղել։ Ամենաթարմը ասեմ, 4 դեպք ասեմ, 80 քրեական գործ է հարուցվել այդքան էլ ջրվելուց հետո եւ այսքանով քրեական գործ հարուցեց հարակվել կապված դատախազությունում։ 80 քրեական գործից որևէ մեկը կալանք ձերբակալություն չի եղել։ Այն դեռ այդ հոդվածների մեջ կան շատ լուրջ ծանրագույն մեղադրանքներ, կեղծիքներ կատարելու համար։ Իմ ասածը հետևյալն է։ Եթե ես 4 անգամ նվազագույնը 4 անգամ, ես կարամ որոտանին ասել, կարամ ասեմ, ասես, քանի անգամ հանցագործությունների մասին հայտարարություն եմ արել, զրո արձագանք։ Իմ ասածը հետևյալն է։ Եթե մենք արդեն եղած գործերով, այսպես հաստափոր գործերով դատախազություն եւ ձեզ ուղարկում եք գործեր եւ արդյունքում ոչինչ չի ստացվում, ես գամ ձեզ միստին մասնակցեմ, որ ի՞նչ անեմ։ Արեք Պարոն Մանուկյան, ուղղակի շատ ծավալուն օրինակներ բերեցիք, հնարավոր չի երկրորդը մասնակցել, օրինակ ձերբակալալավորձով չեն եղել, եղել են, ուղղակի դատապարտված չեն եղել, չեն դատապարտվել, որտեղ գործը կարճվել է, բայց մարդիկ են ձերբակալվել, քննություն է գնացել, ես ասում եմ, դուք ասում եք ամբիոնից, մարդիկ լսում են, հավատում են ձեր ասած ենթադրեք, ով որ ցանկանում է հավատալ, բայց պետք է փաստերով խոսենք, հիմա դուք հոսանքի ասում եք, գազի հետ կապած ասում եք, այո, ազգային ժողովը, հանձնաժողովը դերին ժամանակ, որ ես նախագահի ազգային ժողովը, մենք ստեղծեցինք հանձնաժողով, ուսումնասիրեցինք, ուղարկեցինք, ո՞նց կարող է լինի քրեական գործ ու դատախազությունը դա կարճի։ Ես դատախազությունը անկեղծորեն ասած հավատում եմ։ Չի կարող լինել այնտեղ մեղադրանքներ, որ իրական փաստերով հիմնավոր, որ ինքը կոչի, ինչի համար։ Ինչա իր ցանկությունը կամ իր նպատակը ինչու՞ն է կայանում, ինքը գնա ռիսկի, վերջնի քրեական գործը կարճի անունը։ Բարո կարողա, չէ՞ մեկը գա վերջնի բարձրացնի եւ այդ հարցերի տակ լուծում։ Ես չեմ կարծում, եւ մենք ասեցինք, եթե հիշում եք, ես այն ժամանակ այստեղից ասամբյոնից հայտարարել եմ, որ մենք կաշկանդված չենք որևէ մի գործ հացնելու։ Ինչ վերաբերում է ցանկ ասում եք 4 քայլեր անեք, 5 քայլեր անեք, ես ասում եմ բերեք անեք, պարոն Մանուկյան, անկեղծորեն եմ ասում։ Ինչ վերագրում է հայտարարագրին, այստեղ պատգամավորը կա, որ բարձրանում է եւ ասում է, այս մարդը հայտարարագրել է այսքան գումար ունի 2007 թվականին, շարունակությունը չեն ասում, որ 2007 թվականին է օրենք ընդունվել, որ մարդիկ ես ուրեմն բարձրաշապ պաշտոնալը պետք է հայտարարին հայտարարին ինձ ուրեցվածքը, իսկ որտեղից են դա ձեռք բերել, որտեղից են կուտակել, դրա մասին չեն խոսում, չի պահանջ, չկա օրենքի, դու կարող ես բարձրանալ կամ մեկ այլ գործընկեր ասի, որ գիտեք ինչ, վարչապետը հայտարարել է 2007 թվականին, որ ունի 2 միլիոն դոլար, 2007 թվականին 2 միլիոն դոլար ինքը շահույթ է ստացել վարչապետը կամ Պողոսյան Պողոսը։ Եվ մարդիկ լսում են այն նման անիմ հայտարարություն, իմ կոչը նաև ինչ-որտեղ հորդորը, որ այս ամբիոնի